Բան Ահմեդ Բախտարիամ Թուրքիայից։ Բարև, ես Ահմեդ Բախտարինեմ Թուրքիայից։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր սիրելի հարևան հայ ժողովրդին իր մեծ ահոգության համար։ Գնելով իմ երկրի արտադրանքը ճգնաժամի այս բարդ օրերին, դուք օգնում եք լցնել մեր պետ բյուջեն։ Ձեր շնորհիվ մենք շենացնում ենք մեր քաղաքները, կրթում մեր երեխաներին եւ հզորացնում մեր բանակը։ Շնորհակալություն։ Գնենք հայկականը։ Նպաստենք Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Աշտարակ կաթ։